Чи ти не тортурик? Иран тортурик. Бойт асык блокадан тесме. Чэ зур асык блокадан нуйниск ен иравичаком, երբոր հանրապետական կուսակցության ֆրակցիայի անդամներ պարտակում ասորիջը։ Հերոստա ալիքները բլոկադա էին ներկայացում, այսինքն ինքը երկրորդը իրան սարսափեցնում է։ Ինձ թե հաշվի առնել, որ հերոստա ընկերությունները բոլորը ղեկավարում են միևնույն կենտրոնից, ինչ վերաբերում է լրատվամի միջոցներին, նույնպես պարզա իրավիճակը։ Փաստը մնում է փաստ, որ ես եղել եմ շատ կոշտ ընդդիմադիր, ինչպես ՀՀՇ իշխանության, Լևոն Տեր-Պետրոսյանի, ընդդիմադիր եմ եղել Քոչարյանի իշխանության օրոք, ուրեմն ընդդիմադիր էի, այսինքն հիմա էլ եմ ընդդիմադիր, բայց ասենք, ինձ դեմ քրեական գործեր, դատական հետապնդում